Հայաստանի վարչապետն ու Ադրբեջանի նախագահը արդեն ժամանել են Սոչի, որտեղ այսօր հանդիպելու են Ռուսաստանի նախագահի միջնորդությամբ։ Առայժմ միայն Փաշինյանի ժամանումից է տեսանյութ հրապարակվել, որը ձեր էկրաններին է։ Նա իջել է օդանավից հորդ անձրևի տակ։ Ամեն ինչ կարող է պատահել, այսպես լակոնիկ է Սոչիում հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրի հնարավոր կնքման մասին տեղեկություններին արձագանքել Ռուսաստանի փոխարտ գործնախարարը։ Անդրեյ Ռուդենկոն հույս ունի, որ Փաշինյան Պուտին-Ալիև եռակողմ հանդիպումը կօգնի խաղաղության պայմանագրի կնքման հարցում քայլ առաջ անել։ Կիրակի է Հայաստանի կառավարությունը հայտնել, որ այսօր վարչապետ Նիկոլ Փաշինյանը աշխատանքային այցով կմեկնի Ռուսաստան։ Սոչիում նախ տեղի կունենա նրա հանդիպումը Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ, այնուհետև նախատեսված է Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի առաջնորդների եռակողմ հանդիպումը։ Կառավարության մամուլի բաժնի ղեկավարը Առավոտյան Հայլուրին հայտնել է, որ Երևանի ժամանակով ժամը 15-ից 16-ի միջակայքում են լինելու հանդիպումները։ Կրեմլը ավելի վաղ հայտնել էր, որ բանակցություններում նախատեսվում է քննարկել նախկինում ստորագրված եռակողմ համաձայնագրերի կնքման կատարման ընթացքը, հարավային Կովկասում կայունության ու անվտանգության ամրապնդման ուղղված քայլերը, տրանսպորտային հաղորդակցությունների վերականգնման ու զարգացման հարցերը։